Մուտքի մոտ հերթ եմ կանգնել, մարդիկ դուրս էին գալիս մի մասը, մի մասը մտնում էին, սպասել եմ դուրս եկողները դուրս են եկել, ես ներս եմ մտել, այսինքն այդտեղ ոչ մի, այսինքն անընդհատ մարդիկ դուրս էին գալիս եւ ներս էին մտնում։ Այն մարդիկ, որ ես գնացել էի, ինձնից առաջ կանգնած էին, իրանք ներս մտան, եկավ ներս մտնելու իմ հերթը, ես էլ ներս մտա, այսինքն ինչու պիտի եկեղեցի ներս չմտնեմ։ Դա իսկ կներեք, ինչու պիտի խորան չգնամ։ Այսինքն այդ որտեղ է ասված, որ ես պետքա խորան չգնամ։ Կներեք, բայց դուք այնտեղ եք եղել, տասնյակ մարդիկ դուրս էին գալիս, տասնյակ մարդիկ ներս էին մտնում։ Այսինքն, եթե դրսից ներս դուրս եկող չլիներ, ներս գնացող էլ չէր լինի։ Տասնյակ մարդիկ դուրս էին գալիս, տասնյակ մարդիկ ներս են մտնում։ Այսինքն, որ առաջի անգամ չի, որ պատարագ ա տեղ կամ ծաղկազարդ ա տեղի ունենում, այսինքն բոլորս էլ գնացել ենք տասնյակ անգամներով, եւ այդ պրոցեսը մարդկանց անդադ հոսք կա, ինչու՞մ ա պրոբլեմ։